բացահայտել, թե ինչ հարցեր պետք է ես ներկայացնեմ Փաշինյանին կամ Սուրեն Պապիկյանին։ Կապը չեմ կարող ասել, չեմ բացառում, չեմ էլ հաստատում։ Խնդրեմ։ Պարոն Մորիկյան, նշեցիք, որ հանդիպել եք, երկար խոսել եք Եղիշեի հետ, Եղիշեն կարևոր տեղեկություններ է տվել և դուք ասացիք, որ ինքներդ հորդորում եք, որ դատարանում և իր խոսքի ժամանակ, այսպես ասած, մանրամասներ ներկայացնի։ Հիմա ուզում եմ հասկանալ, Եղիշեն եթե խոսեց և մանրամասներ ներկայացրեց ձեր կողմից նշած, նոր մեղադրյալներ կունենանք ամբաստանյալի աթոռին, թե պարզապես դեպքը, դեպքի մանրամասները կամ այս պահին քննարկվող և քննվող վարկածը էականորեն կշրջվի։ Նախ ասեմ, ես իրոք որ ցավում եմ, որ քրեական գործի բացահայտման համար մենք ապավինում ենք միայն բացառապես Եղիշեի, ուրեմն, դրսևորած վարքագծին, հենց դա է պետության պարտությունը, իշխանության, իրավապահ մարմինների պարտությունն ու փնթի աշխատանքի արդյունքը հենց ստեղ է դրսևորվում։ Եթե իշխանությունները կատարեին, իրավապահ մարմինները իրենց աշխատանքը, իրականացնեին համապատասխան օպերատիվ հետախուզական աշխատանք, իրականացնեին անաչառ քննություն, այդ քննության արդյունքներով, ուրեմն, ձեռք բերած արդյունքները, ուրեմն, կարող էր շոշափելի ու ճակատագրական լինել։ Ես, այո, գտնում եմ, որ եթե Եղիշեն խոսի, եթե ներկայացնի այն տեղեկատվությունը, որին ինքը տիրապետում է կամ կարող էր տիրապետել կամ, չգիտեմ, իր հետ տեղի ունեցածը, չեմ բացառում, այո, չեմ բացառում, որ այլ մեղադրյալներ էլ կարող են ներգրավել այս գործընթացում և գործի շրջանակ էլ կարան ընդլայնվի։ Ընդ որում հատուկ ընդգծում եմ, այն մեղադրյալների ցանկը, որ այսօր առկա է, երբ որ մենք խոսում ենք այլ անձանց մեղավորության կամ այլ անձանց շրջանակի այս քրեական վարույթի ներգրավման հնարավորության հարցը, մենք չենք բացառում այս գործով գործող մեղադրյալների, ուրեմն, մեղավորությունը։ Մեղադրանք է առաջադրված, հիմա ընթանում է, ուրեմն, քննությունը, դատարանը կպարզի և մենք էլ մեր կողմից հնարավոր ամեն բան արել ենք և ամեն բան անում ենք ճշմարտությունը բացահայտելու ուղղությամբ։ Ես մի բան կարող եմ ասել, եթե այդ մարդիկ կատարել են իրենց մեղսագրվող արարքը, պետք է օրենքի ողջ խստությամբ ենթարկվեն պատասխանատվության։ Պարոն Մորիկյան, ինչու չի խոսում Եղիշեն։ Վախեցնում են, կաշկանդվում է, ի՞նչն է պատճառը, որ չի խոսում։ Ես չեմ կարող ասել, ես չեմ կարող իր փոխարեն պատասխանել։ Ես քիչ առաջ դա էի ասում, որ ես վերջին մեկ տարվա ընթացքում ինձ տարբեր խողովակներով հասկացնում են, փորձում են հաղորդել, փոխանցել, որ Եղիշեին վախեցնում են, Եղիշեն, չգիտեմ, բան է ուզում ասի, չի կարող, Եղիշեի ընտանիքի հետ կապված խնդիրներ կա։ Ես էլ հիմա ասում եմ, եղբայր, եթե բան կա ասելու, եթե ինչ-որ ճշմարտություն կա, ինչ-որ բան կա թաքցված, որ դուք ուզում եք լույս սփռել, ոչ մի բան ձեր կյանքից թանկ չի։ Ասեք կամ միջնորդավորված ներկայացրեք, ես երաշխավորում եմ, թող ներկայացվի, ում վերաբերյալ ուզում է լինի, ում վերաբերյալ ուզում է լինի, ով ուզում է լինի, քրեական, ուրեմն, հեղինակություն կլինի, պատգամավոր կլինի, իշխանավոր կլինի, գեներալ կլինի, զինվոր կլինի, գողական կլինի, ով ուզում է լինի այս գործընթացում, եթե իրական ներգրավվածություն է ունեցել և կամ իրական ինչ-որ մասնակցություն է ունեցել կամ առնչություն ունի, կամ Եղիշեին ինչ-որ մեկը վախեցնում է, չգիտեմ, կաշկանդում է, պահանջում է լռել, ստիպում է չխոսել, ես իմ կյանքով եմ, իմ պատասխանատու կերպով հայտարարում եմ, ես իմ վրա եմ վերցնում այդ ամբողջ պատասխանատվությունը։ Թող այդ ինֆորմացիան փոխանցեն ինձ, մնացածը ես գիտեմ ինչ կանեմ։ Անել միջնորդավորված թող փոխանցեն, թող բերեն, ինչպես ասում են դասականը, բերեն մեր, ուրեմն, դռան շորի տակ դնեն, ես կվերցնեմ այդ ինֆորմացիան։ Պարոն Մորիկյան, այդ պատմությունը, որ Եղիշեն փոխանցել էր ձեզ, ինչին է պնդում, դա ազդեցություն, կապ, ուղղորդում կամ ուղղակի կապ ունի ՀԴԻ հետ, թե չէ, պատգամավորների և քրեական էլեմենտների ներգրավվածության։